Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Թե ինչպիսին է կինըղեկին և ինչ խոչընդոտների կարող է հանդիպել վարելու ընթացքում, կարող եք տեսնել մեր տեսանյութում։ Քանի որ մեր հանրապետությունում նշվում է կանայս միամսյակը, մեր տեսանյութում այս անգամ կանդրադառնանք հենց նրանց։ Շնորհավորելով գեղեցիկ սերի բոլոր ներկայացուցիչներին, այսօր կփորձենք ներկայացնել նրանց այլ տեսանկյունից, այս անգամ ավտոմեքենայի ղեկին որպես վարորդ։ Ձեզ. Օրեցօր ավելացող ավտոմեքենաների հետ մեկտեղ ավելանում են կին վարորդները։ Եվ եթե առաջներում որևէ մեկը կարող էր զարմանալ տեսնելով կնոջը ղեկին, այսօր այդ բնական է։ Այսօրվա իմ զրուցակիցը կին վարորդ Նանար Պողոսյանն է, ում հետ միասին մենք կփորձենք բարձր թե ինչպիսին կարող է լինել կինը ղեկին։ Նանար, սկսենք նրանից, թե ինչպես ստացվեց, որ սկսեցիք ավտոմեքենա վարել։ Մեքենա վարել սիրում էի վաղ տարիքից և սիրողական վարում էի, բայց երբ արդեն որոշեցի մեքենա ունենալ, արդեն հարցին ավելի լուրջ մոտեցա և սովորեցի ու ձեռք բերեցի վարորդական իրավունք։ Ինչ մոտեցմամբ եք կատարել մեքենայի ընտրությունը և արդյոք որևէ մեկը օգնել է ձեզ ընտրության հարցում։ Իմ ավտոմեքենան Nissan Magnichi ավտոմեքենա է, Nissan Tida, և ես իմ ավտոմեքենայի ընտրությունը կատարել եմ ելնելով Արցախի ճանապարհներից։ Ընտրել եմ համացանցի միջոցով և մարդկանցից, այսպես ասած, հարցուփորձ անելով մեր ճանապարհներին, որ մեքենան կլինի ավելի շատ հարմարավետ։ Տարածված է, որ երբ տղամարդիկ տեսնում են կին վարորդ ղեկին, նրանք զգուշանում են։ Ինչ է կարծում, ինչու են տղամարդիկ զգուշանում և արդյոք ձեզ մոտ էլ է այդպես։ Ոչ, ընդհանրապես չեմ զգուշանում, որովհետև ըստ ինձ կինը հենց ավելի զգոն ու ստաբ վիճակում է վարում ավտոմեքենա և նրանցից զգուշանալ պետք չէ, պարզապես ի վերուստ դրված բան է, որ մեքենա վարելը հենց տղամարդու գործ է, դրա համար դժվար հարմարվելի է, երբ ղեկին կին է տեսնում։ Հաճախ եք կատարում խախտումներ և դրա պատճառով արժանանում ճանապարհային ոստիկանների ուշադրությանը։ Հաճախակի ոչ, բայց այո, եղել են դեպքեր, երբ ինձ նույնպես նախազգուշացրել է գոհ ճանապարհային ոստիկանների իրականացրած ծառայությունից, որովհետև նրանք իրենց ծառայությունը կատարում են ամենայն պատվով ու պատասխանատվությամբ։ Տեսնելով կանանց ղեկին, տղամարդիկ կամ զգուշանում են, կամ ավելի աչալուրջ դառնում։ Տեսնենք, թե ինչ կարծիքի են տղամարդ վարորդները կին վարորդների մասին։ Ճանապարհում, երբ հայտնում են համ տղամարդ վարորդները, համ կին վարորդները, տարբերություն չի երևում։ Տարբերություն դե ինչ երևի, բամորմը պրավիլա սաղին հետի է, ենի կին, ենի պեն։ Նույնը մա առանձինդի մոմենտն է անում, երբ տեսնում ես կինա նստած, պեց ստողում, պենս անում, դա ընդամենը կուլտուրայի հարցը, ասկացողության հարցը։ Կարողանում են լավ վարել։ Լավ լավել կարողանում են, կարգ խնգարեմ չն առաջին հերթին, շատ նարմալն էլ գործում են։ Նույն ճանապարհին եք հայտնվում, համդուք համ կին վարորդ, տարբերություն կա տղամարդու հետ։ Տարբերություն չկա։ Տղամարդիկ զգուշանում են, երբ կանանց տեսնում են օրինակ ղեկին վարելիս, այդպես է, դուք ենք զգուշանում, օրինակ։ Եթե կանանց տեսնում եք, իսկույն մեր աշկներն ագրում, մերի որ կինը ավրել է վրեն ստաց։ Դուզմիս իարգ է, դուզմիս պիկիչ են չի, ասենք, բայց կամաց-կամաց տելանում են էլի։ Երբ մեքենան դառնում է անհրաժեշտություն, ինչ տարբերություն ով է ղեկին։ Թվացյալ հեշտ ճանապարհով գումար որոնելը լավ հետևանքներ չի կարող ունենալ, իսկ եթե երիտասարդ ես ուղղ փորձառու, ապա ցանկացած անզգուշ քայլ քեզ կարող է շեղել ճիշտ ճանապարից։ Այսօր կծանոթանանք նման մի դեպքի, շարունակությունը տեսանյութում։ Երբ երիտասարդի պահվածքը չի գոհացնում տարիների փորձ ունեցող հասուն անձանց, առավել բարեխիղճները փորձում են հետ կանգնեցնել, սխալ վերուց ձեռք պահել դեռ կյանքի փորձություններին անծանոթ նորեկներին, սակայն կան դեպքեր, երբ միանգամից ամենահեշտ ճանապարհով հաջողությունների հասնել ցանկացող անձը գուցե անգիտակցաբար գործում է առաջին, բայց ծանր սխալը, որի հետևանքով մնում են միայնակ և հայտնվում բանտախցում։ 2018 թվականի դեկտեմբերի 23-ներ։ Անդրանիկ Խլղաթյանը, ով Հայաստանի Հանրապետության Գյումրի քաղաքից է, Արցախում երբեք չեղ եղել մինչ այս օրը։ Երիտասարդ տղան ծնված 1998 թվականին պատմում է, որ որոշեց այցելել Արցախ ծանոթներից մեկին տեսակցելու, ով ծառայում է այստեղ Արցախի Հանրապետության Մարտակերտի շրջանում։ Թեև Արցախին անծանոթ էր, բայց տեսակցելուց հետո կարողացել էր մեքենայով, ինչպես ինքն է ասում, հարցուփորձ անելով շրջել արդեն Ստեփանակերտ քաղաքում։ Գիշերային Ստեփանակերտը անաղմուկ է և հանգիստ։ Ժամը 23-ներ, Անդրանիկը շրջում էր գիշերային Ստեփանակերտով, երբ հավանաբար մտածեց, որ կարելի է գումար ձեռք բերել, թվացյալ հեշտ ճանապարհով։
23-15 սահմաններում ճանապարհին արդեն մեզ հայտնի փողոցներից մեկում Step Guest 9 կոտորակ 1 հասցեում տեղակայված ավտոլվացման կետում տեղադրված երկու պահարանների դռները մետաղյա ներգործությամբ բացելով նա գաղտնի հափշտակեց ընդհանուր 30,000 ՀՀ կանխի գումար։ Արդեն րոպեներ անց ժամը 23:35-ի սահմաններում Անդրանիկ Խղղաթյանը շարունակեց ուղևորվելով մեկ այլ փողոց՝ Ստեփանակերտի Ադմիրալ Իսակովի 2 կոտորակ 26 հասցե, որտեղ տեղակայված ավտոլվացման կետում նույն կերպ մեխանիկական ներգործությամբ բացեց ավտոլվացման կետում տեղադրված մետաղյա 2 պահարանների դռները եւ գաղտնի հափշտակեց այս անգամ արդեն 40,000 ՀՀ կանխի գումար։ Գողությունների մասին ահազանգից անմիջապես հետո ոստիկանության ծառայողները ձեռնամուխ եղան հանցագործության բացահայտմանը։ Իրականացվող աշխատանքները տվեցին իրենց արդյունքները։ Անդրանիկ Խղղաթյանը ներկայացվեց ոստիկանություն, որտեղ մանրամասը ներկայացրեց հանցագործության կատարման հանգամանքները։ Հետ գնալուս պրոստը փողի կարգա եղել։ Լուրջ պատճառ չի եղել։ Քաշել եմ բանը ավտոլվացման կետի դրամարկղի հետ երկաթը։ Քաշել, բացել եմ միջից բանը կոպեկներով ամանը վերցել եմ դուրս եմ եկել։ Առաջինը արել եմ մեքենայով մի քիչ իջել եմ ներքև, մի հատ եմ տեսել էլի ավտոլվացման կետ, այդ երկրորդը կասնել եմ բացել։ Անդրանիկ Խղղաթյանի նստարանձին դրվագների մեղադրանքի առաջադրվել Արցախի Հանրապետության քրեական օրենսգրքի 183-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով պահեստարան կամ շինություն ապօրինի մուտք գործելով որակող հատկանիշով կատարված գողության համար։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվել է կալանավորումը։ Նախաքննությունը շարունակվում է։ Կան դեպքեր, երբ մեկ սխալի համար նույնիսկ հնարավոր է պատասխանատվություն կրել ամբողջ կյանքում, սակայն երբ կա հնարավորություն չկրկնելու, զղջալու և մանավանդ առաջին սխալից հետո դասքաղելու, ապա հավատացած ենք, յուրաքանչյուրը կարող է հպարտորեն կերտել անսխալ և արդար ապագա։ Իսկ այժմ համառոտ ներկայացնենք շաբաթվա օպերատիվ ամփոփագիրը։ Ըստ Արցախի Հանրապետության ոստիկանության օպերատիվ ամփոփագրերի սույն թվականի մարտի 28-ից մինչև ապրիլի 3-ն ընկած ժամանակահատվածում մարմնական վնասվածքի առաջացմամբ հանրապետության տարածքում արձանագրվել է 5 ճանապարհատրանսպորտային պատահար, ինչի հետևանքով 1 քաղաքացի մահացել, իսկ 4-ը ստացել են մարմնական վնասվածքներ։ Ներկայացնենք միայն վրայերթի վերաբերյալ դեպքերը։ Մարտի 28-ին ժամը 8:30-ի սահմաններում Մայրաքաղաքի Ազատամարտիկների փողոցի թիվ 43 շենքի դիմացի ճանապարհահատվածում Ստեփանակերտ Քաղաքի 1992 թվականին ծնված բնակիչը վարելով Hyundai Elantra ավտոմեքենան վրայերթի է ենթարկել 1942 թվականին ծնված բնակչուհուն, ինչից հետո տեղափոխվել Հանրապետական բժշկական կենտրոն։ Մարտի 31-ին ժամը 17:55-ի սահմաններում Մայրաքաղաքի Վաղարշյան փողոցի թիվ 5 շենքի դիմացի ճանապարհահատվածում 1998 թվականին ծնված բնակիչը վարելով ՎԱԶ-2109 ավտոմեքենան վրայերթի է ենթարկել 2003 թվականին ծնված Մայրաքաղաքի բնակչուհուն, ինչի հետևանքով վերջինը ստացած մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Արևիկ մանկական բուժմիավորում։ Ապրիլի 2-ին ժամը 20:10-ի սահմաններում 1963 թվականին ծնված Մայրաքաղաքի բնակիչը վարելով BMW 520 ավտոմեքենան Ասկերան քաղաքի Ղարաբաղ Տելեկոմ Փակբաժնետիրական ընկերության մասնաշենքի դիմացի ճանապարհահատվածում վրայերթի է ենթարկել 1942 թվականին ծնված Մայրաքաղաքի բնակչուհուն, ինչի հետևանքով վերջինը ստացած մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Հանրապետական բժշկական կենտրոն, որտեղ մարտի 3-ին ժամը 1:10-ին մահացել է։ Նույն ժամանակահատվածում Հանրապետության տարածքում արձանագրվել է մարմնական վնասվածք հասցնելու 4, թմրամիջոցների ապօրինի շրջանառության 2, գողության, խարդախության, ապօրինի կերպով հրազեն իրացնելու և ապօրինի ծառահատման մեկական հանցագործության դեպք։ Իրականացված օպերատիվ հետախուզական և քնչական աշխատանքների արդյունքում բոլոր դեպքերով, ինչպես նաև նախկինում կատարված հրդեհի հանցադեպով, հանցագործություններ կատարած անձինք հայտնաբերվել են։ Նույն ժամանակահատվածում ոստիկանության տարածքային ստորաբաժանումների հերթապահ մասերում արձանագրվել է 108 ահազանգ, որոնցից 84-ը բուժհաստատություններից ստացված կենցաղում ազգուշությամբ առաջացած վնասվածքների, 21-ը միայն նյութական վնասի հետևանքով ճանապարհատրանսպորտային պատահարի, իսկ մնացածը այլ բնույթի դեպքերի։ Բոլոր ահազանգերով անմիջապես դեպքի վայրեր են մեկնել ոստիկանության տարածքային ստորաբաժանումների օպերատիվ խմբերը և օրենքով սահմանված կարգով ընդհանձկավորել դրանք։ Ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ կատարելու համար նշված ժամանակահատվածում վարչական պատասխանատվության են ենթարկվել տրանսպորտային միջոցների 500 վարորդ, որոնցից 355-ը սահմանված արագությունը գերազանցելու, 15-ը անսթափ վիճակում, 18-ը առանց վարորդական իրավունքի, իսկ մնացածը այլ կարգի խախտումներ կատարելու համար։
Այսօրվա հաղորդումն ավարտվեց։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։